ձեզ եմ դիմում, կռվի դաշտում պարտված և խորհրդարանում կռիվ որոնողներ։ Երեք Ջաբրայիլի կողմերից դարձյալ անհայտ զինվորի մասունքներ են հայտնաբերել։ Պատերազմ նաղմկում է մեր հողի վրա և արյան մեջ։ Ցավոք, տարին լրանում է արդեն, բայց մենք դեռ շարունակում ենք ետ վերադարձնել գերիներ և մասունքներ։ Իսկ Ալիև կոչված դոնդողը հայտարարում է, որ մենք հաշտ ենք մեր պարտության հետ, այն դեպքում, երբ ազգային ողպի աղաղակները ցնցել են տիեզերքը։ Ինձ զարմացնում է խորհրդարանում քննարկվող հարցերի շուրջ իրականությունից դուրս գտնվողների բուրըն և անզուսպ վեճերը։ Փոխանակ կառուցողական, փաստարկված, լուրջ ու հրատապ լուծումների, որովհետև թաթարական քոչվորներն անօրինականաբար տիրելով հայկական հնագույն բնակավայրերին, Նախիջևանին և Արցախին, արդեն խախտել են հայոց պետականության սահմանները։ Միթե խորհրդարանում աթոռներ զբաղեցնողներիդ մեր իրականությունը ոչինչ չի հուշում։ Փոխանակ թշնամուն ապացուցելու, որ մենք վերականգնում ենք մեր ներքին ուժն ու հպարտությունը և զսպաշապիկ հագցնելու, ամեն վարկյան առիթ եք տալիս մտածելու, որ Հայաստանն անկառավարելի հուսահատ է և թշնամին կարող է հարձակվել, ինչպես դա արեց նախկին վարչապետ Բագրատյանը, ինչպես կարելի էր ներսի թուլությունները հանձնել թշնամուն։ Ես դիմում եմ բոլոր դեպուտատներին։ Անձնական վրեժխնդրություններ ունենալուց առաջ մտածեք առաջին հերթին հայրենիքի մասին։ Շտապեք, հանձնաժողովներն արդեն ստեղծվել են։ Առաջնահերթ խնդիրների վրա կանգ առեք։ Մոռացեք կուլիսային բանսարկությունները։ Խորհրդարանում դուք մեկ ընտանիք եք։ Հասարակությունը սպասելիքներ ունի ձեզանից։ Երկիրը հզորացնելու հույս ու հավատ ունի։ Խելացի տղաներ կան մեջներդ։ Կանգ առեք չարի դեմ, հայն այդպիսին չէ։ Մի սպանեք նրա արժանապատվությունը։ Չգիտեմ, դրսի թուրքերի դեմ պայքարենք, թե ներսի ծպտյալ թուրքել։ Երկիրը մինչև կոկորդը խրված է ցավու տառապանքի մեջ, միթե ձեզ բացարձակ չի հետաքրքրում։ Խորհրդարանի լեզուն հայերեն է, թե թուրքերեն։ Եթե հայերեն է, ամաչեք երկրի վիճակից, ձեր տներում չեք։ Քաղաքակիրթ հարց ու պատասխանի լեզուն պետք է սովորեիք մինչև խորհրդարան հասնելը։ Եվ դեռ ինձ մեղադրում են այդ խորհրդարանում չլինելու համար։ Իսկ ինքնասիրությունս ի՞նչ անեի։ Հավաքվեք, զսպվեք, սա ոչ թե վրեժխնդրության տեղ է, այլ հայոց ազգի վեհարան, գիտեք այդ բառի իմաստը։ Երանի այն ազգին, որի զավակները մտածում են միայն ազգի հզորացման մասին։ Ֆեյսբուքի իր էջում գրում է գրող հրապարակախոս հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը։ Այդ միլիարդների մասին ձեր վստահորդի հետ կարծում եմ շատ ճիշտ կանեք, որ խոսեք։ Երկրորդը, որ այդ ժողովուրդը չի կարող, ֆորս մինուս 1 ընդեղել մարդ կա թող այդ 5 միլիարդի գործով, որ հղում էին անում։ Լրություն։ Միրոպե, թողեք բանեմ աս, հանգիստ հլո։ Հա, ես եմ ասում, միրոպե։ Հրա մի վարկյան, լրություն։ Միրոպե, այն դեպ մարդ կա, որ թողա 5 միլիարդի հետ կապված ասի, բացատրի, ցուցմունք տա, վկայություն տա։ Երկրորդը, բա որ այդ ժողովուրդը չի կարող որոշում կայացնի։ Բա այդ ինչի եք 300 հոգով գնդակահարության որոշումներ կայացնում, կախաղաններ հանելու որոշումներ կայացնում, բեմադրում, բա դուք կարաք 3 հոգով որոշում կայացնեք, ժողովրդը չի կարա 800 000 հոգով որոշում կայացնի, ժողովրդը կարող է դատավճիռ կայացնի և կիրագործի այդ դատավճիռը։ Ուրեմն, այդ ձեր գնդակահարության տեսարանները, երբ որ բեմադրում էի, այդ ժամանակ հիշեք, ժողովուրդը կարա որոշում կայացնի, չէ՞ կայացնի։ Ու ասում եմ, միլիարդների մասին գնա վստահորդիդ հետ խոսա։ Տիկին Գյուրեղյան, կանդրադառնանք վստահորդիդ միլիարդների։ Տիկին Գյուրեղյան, ես ձեզ այսօր ամբողջ օրը խնդրել եմ, որ դուք տեղից չխոսեք։ Ես ձեզ նախազգուշացնում եմ, եթե ես ձեզ կանոնակարգ սահմանադրական օրենքի հիման վրա, տիկին Գյուրեղյան, հանգստացեք մի հատ, և նախազգուշացում եմ հայտարարում ձեզ, այսօր ամբողջ օրը տեղից բղավելու համար, և խնդրում եմ չշարունակել։ Լրություն,
լրություն դալիճում, լրություն, ուրեմն հարգելիներս, ժողովուրդ, մի վարկյան, ախր գիտեք, մի րոպե, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, լրություն, Հայաստան Դաշինքի հարգելի ընկերներ, նախ եւ առաջ տեղից բղավելը անընդունելի է։ Երկրորդը, երբ որ դուք մատնացույց եք անում այն բանից հետո, երբ որ աղմուկ է դահլիճում, որ մեր գործընկերներից որոշ պատգամավորներ նույնպես բղավում են, ես ուղղակի դա չեմ լսում, որտեղ դահլիճում աղմուկ է, դրա համար տեղից մի բղավեք։ Տիկին Կյուրեղան, ներողություն եմ խնդրում կրկին ձեզ դիմելու համար, խնդրում եմ մի տեղից արձագանքեք, ուղղակի խնդրում եմ ձեզ, իսկ հիմա մենք կշարունակենք, շնորհակալություն։ Գիտեք, ես այդ ձայնագրությունից տեղյակ չեմ, եւ ես ընդհանրապես չեմ սիրում թաքուն, ես չգիտեմ այդ ձայնագրությունը օրինական արվել թե ապօրինի, բայց ձեր ասած հանգամանքներից տեղյակ եմ, եւ նաեւ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրվել է նաեւ այդ հանգամանքները ձեր նկարագրած հաշվի առնելով։ Եվ հիմա դուք ինչ որ ասում եք, առավել եւս երբ որ դա հրապարակվել է այդպիսի դրվագներ, կարծում եմ, որ էլի այստեղ ձեր հարցերի մեջ այնքան կներեք, որ այդպես եմ ասում, այնքան հակասություն կա, ես չեմ հասկանում ու չեմ հասկացել, հիմա պտի պատերազմ կանգնացնել ասելով ինչ նկատի ունեմ, մեկ ասում եք հայրենիքը կորցնել, մեկ ասում եք պատերազմ կանգնացնել, պատերազմ կանգնացնել գին ա ունենում, չէ՞, այսինքն հիմա այդ հայրենիքը, ձեր նշած հայրենիքը պահելու համար պետք էր պայքարել, թե պետք չէր պայքարել, այսինքն մի հատ հասկանում եք այդ իմ ասած դիրքորոշումների հակասությունը, ես դեռ ժամանակին նոյեմբերին կամ դեկտեմբերին եմ ասել, որ մեր ընդդիմադիր գործընկերները իրենք չեն նկատում, որ իրենք իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքներով չեզոքացնում են իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքները, մեզ համ հող հանձնելու մեջ են մեղադրում, համ հող չհանձնելու, չի լինում այդպիսի բան։ Այստեղ է, որ բանակցությունների սեղանի շուրջ էլ մենք եկել ենք ներսում, ասել ենք հող հանձնողը դավաճանա թշնամի է, գնացել ենք բանակցել միայն հող հանձնելու մասին, պետք է կողմնորոշվել։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, ես եղել եմ նախաքննության մարմնում, թե չեմ եղել, ոչ, չեմ եղել նախաքննության մարմնում,